Իրիայում շարունակվող հակամարտության պատճառով առաջ է եկել սննդամթերքին նկատելի պակաս, և հազարավոր սիրիացիներ այսօր մեծապես կախված են հյուսիսային Իրաքի կիսաինքնավար Քրդստանից, որի կառավարությունը որոշել է այդ նպատակի համար բացել սահմանը։ Սննդամթերք ներկրող սիրիացիները ստիպված են լինում Իրաքի Քրդստանից 4 ժամանոց ճանապարհ անցնել լի պարկերի ծանրության տակ։ Այսպես ասած ճամփորդությունը ամեն օր իրականացնում է 3000 մարդ։ 22-ամյա Ալի Բեդավին այստեղ է հասել Հալեպից, որն ասում է, թե մարդիկ այնտեղ սովամահ են լինում։ Երկրի ոչ պաշտոնական սահմանը բացելու հրահանգ կիսաինքնավար Քրդստանի կառավարությունը արձակել է առանց կենտրոնական կառավարության թույլտվության, քանի որ ինչպես քրդերն են ասում, տառապանքների իրենց սեփական պատմությունն է ստիպում կրել Սիրիայի քրդերին օգնելու պատասխանատվություն։ Քրդստանի արտաքին հարաբերությունների բաժանմունքի պաշտոնաներից Դինդար Զեբարի խոսքերով, Իրաքի քրդերը անցել են այդ փուլով և քաղել դասեր պատմությունից, այդ պատճառով և կառավարությունը և ժողովուրդը պատասխանատվություն են զգում նրանց օգնելու համար։ Քանի դեռ արևը լիովին մայր չի մտել այստեղ, մարդիկ շտապում են իրենց ապրանքները անցկացնել սահմանից, իսկ քանի դեռ Սիրիայի պատերազմը ցույց չի տալիս ավարտվելու որևէ նշան, սննդամթերքի փոխադրումների դժվար այս ուղին դեռ երկար կշարունակվի։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։